Հիմա հնչելու է Սիրառատ մի երգ, որից առաջ արժեր պատմել հետևյալը։ Մի անգամ Շիրակ հերոսատեսությամբ կանանց տոնի նվիրված մի հաղորդման մեջ Մուրադ Մալխասյանը գյումրեցու դիպուկ ոչով ասել է. Եթե մեր կանայք լավ լինեն, մենք էլ լավ կլինենք։ Չնայած պարոն Մալխասյան խոսքը մեր մեջ կանայք էլ նույնն են ասում մեր մասին։ Շերամ, սիրուն ես հոգյակը, բեմում նվագախմբի մենեջուհի Ասիա Երեմյանն է։